Սրտանց ասենք փառք Տիրոջ։ Արժանի այնքը փառքերի։ Ինքը այստեղ է։ Հերու պիտի չնայենք, հերու պիտի չփնտրենք։ Երանելի են այն մարդիկ, որ այդ հավատքով են եկել Տիրոջ առաջ։ Նրանք անպայման հանդիպելու են նրան, անպայման։ Եվ Սուրբ Հոգին աշխատում է մեզ այդ մի նպատակի համար, մի նպատակի, ուրիշ բան չի ուզում։ Մենք կարող է շատ նպատակներով ենք եկել, հոգսերով, հարցերով, խնդիրներով, բայց Աստված մեր կյանքի մեջ ունի մի նպատակ, կարևոր եւ լուրջ նպատակ, որպեսզի մեզ տանի դեպի Քրիստոս։ Եթե մենք գալիս ենք եկեղեցի, բայց Քրիստոս չունենք մեր կյանքի մեջ, գիտեք, լինում է այդպիսի դեպքեր, հավատացյալները մնում են առանց Քրիստոսի, շատ է լինում։ Երբ որ մենք տեսնում ենք մարդը հավատացյալ է, բայց Քրիստոս կյանքը չունի, այս տարիների ընթացքում մենք շատ ենք տեսել, շատ ենք տեսել։ Մարդիկ, որոնք եկել են եկեղեցի, երգել են, աղոթել են, անգամ քարոզել են, անգամ ծառայություններ են արել, բայց եկեղեցու մեջ չեն մնացել։ Գիտեք ինչի՞։ Որտեվ առանց Քրիստոսի մարդը, երբ որ մնում առանց Քրիստոսի, նրա վախճանը աշխարհ գնալն է, ընկնելն է, տկարանալն է։ Ես կարդալու եմ միտեղ Սուրբ գրքի մեջ սերներ, որ դուք բազում անգամներ եք կարդացել, շատ լավ գիտեք եւ բազում քարոզներ եք լսել դրա շուրջ, բայց ես ուզում եմ կարդամ Ղուկաս ավետարան 6-րդ գլուխ 46-րդ խոսք, այսպես է գրված. Ինչու զիս Տեր կկոչեք եւ սածս բաները չեք կատարե։ Այն, որ ինձի կուգա եւ իմ խոսքերս կլսե եւ զանիկա կկատարե, ձեզի ցուցնեմ, թե որին կնմանվե։ Անիկա տուն շինող մարդիկ կնմանվե, որ փորեց, խորոնկացրեց, հիմը վեմի վրա դրեց եւ ջուրերի հորդած ատենը գետերը զարկավ այդ տանը եւ չկրծավ զանիկա շարժեր, վասնզի վեմի վրա հաստատված էր։ Բայց նա, որ իմ խոսքերս կլսե եւ չի կատարե, կնմանվե այն մարդուն, որ հողի վրա առանց հիմը դնելու տունը շինեց, որը զարկավ գետերը, շուտ մը փլավ, այն ատենը կործանում է մեծ էր։ Աստվածաշունչը խոսում է երկու անձնավորությունների մասին, որոնք երկուսն էլ տուն էին շինում։ Եվ գիտեք, գրված չի, որ ինչ որ մեկի տունը գեղեցիկ էր շինված, այն մյուսի տունը վատն էր շինված։ Այս տան շինարարության մեջ կա երկու կարևոր բան։ Երևացող կողմ կա եւ նաեւ կա չերևացող կողմ։ Մենք երբ որ տեսնում ենք այդ տունը, տեսնում ենք երևացող կողմը։ Երկուսն էլ շինել էին։ Միգուցե կարող է երկուսի տունն էլ հավասարաչափ այդպես շինել էին, գեղեցիկ, ամեն ինչը տեղը տեղին։ Բայց կար մի կողմ, որը չերևացող կողմն էր, եւ այնտեղ կար խնդիր, այնտեղ կար խնդրեմ։ Եվ սա հետևանք էր այն բանի, որ այդ տունը փորձության ժամանակ չկարողացավ ինչ անի, կանգուն մնա եւ այդ տունը քանդվեց։ Գիտեք, երկրաշարժից առաջ այդպես մեր մեծերը ավելի լավ կհիշեն։ Այն ժամանակ մարդիկ տուն էին շինում եւ շինում էին այնպես, ինչպես որ իրանք էին ուզում։ Ամեն մեկը ինչպես ուզում էր իրեն այդպես հայաթի մեջ հիմեր փորում, կամ միգուցե չէր փորում, ինչ բարձրությամբ, ինչ չափսերով, ոնց ուզում էին շինում էին։ Եվ այդպիսի շատ տներ կար, հողից սարքված, միգուցե ոմանք մի քիչ ավելի ամուր, տարբեր ձևի տներ կային։ Բայց երբ որ երկրաշարժը եղավ, այդ տները երբ որ ցնցվեցին, այն ժամանակ այդ տների ամրությունը, լավը լինելը, վատը լինելը ի հայտ եկավ։ Տներ կային, որոնք ընդհանրապես հողին վերածվեցին, քանդվեցին այդ տները։ Սերներ, եւ այսօր դա դառավ կարծես ինչ-որ մի հատ փորձառություն եւ դրանից հետո մարդիկ, երբ որ մանավանդ այս ժամանակների մեջ, որ ուզում են տուն շինեն, այնպես չի, որ ամենքը ոնց որոշում այդպես պիտի տուն շինի։ Դրա համար կա նախագիծ, դրա համար կա ձևեր տուն շինելու, թույլտվություն եւ այնպես շինելու հնարավորություն, որ ինքը սեյսմակայուն լինի, ամուր լինի, որ հետևանքներ չունենա։ Գիտեք, մեր հոգեվոր կյանքի մեջ շատ հաճախ մենք փորձում ենք կառուցել բնակարան, տուն, որպես հոգևոր տուն, այնպես ինչպես մենք ենք լսում։ Եվ ինքը արտակնապես կարծես ոչ մի բանից չի տարբերվում։ Շատ նորմալ է, գնում են պաշտամունքի, ինչպես բոլոր հավատացյալները, աղոթում են, ինչպես բոլոր հավատացյալները, միգուցե կարող է ծառայում եմ, նախանձավոր եմ, Աստծո խոսքը վկայում եմ, ինչպես բոլորը, սա երևացող կողմն է, սա շատ լավ է, երբեմն տեսնեմ եւ ուրախանում ենք այս ամենի համար, բայց կա մի կարևորագույն բան, չերևացող կողմը, ինչպիսին է մեր սիրտը, մեր հավատքը, մեր հիմքը։ Գիտեք, որևէ մեկը չեն կարող կառուցել, եթե չկարդանք եւ չպահենք Աստծո ավետարանի խոսքը։
Ինչի մեջ դու ուզում ես հիմք ընդունի, ինչպես ուզում ես շինի, ինչի վրա ուզում ես շինի։ Կարող են ոմանք չգիտեմ իրանց հեղինակության վրա շինեն, նյութական բաների վրա, փողի վրա, չգիտեմ ինչ որ իրավիճակների վրա, դրանք բոլորը պիտի քանդվեն, ենթակա են քանդվելու, բայց նրանց հիմքը որ է Հիսուս Քրիստոսի խոսքն է եւ Տերն է նրա կյանքի մեջ հիմքը, նրանք երբեք չեն քանդվելու, նրանք անշարժ են մնալու սիրելներ։ Եվ սա Աստված ուզում է դնի մեր կյանքի մեջ, որպեսզի մենք կարողանանք, սիրելիներ, վերջի ժամանակների մեջ գիտենք, որ լինելու են փորձություններ, եւ մենք տեսնում ենք արդեն դրա նշանները։ Մենք տեսնում ենք արդեն ինչ է կատարվում եւ դրա մասին խոսում է Աստվածաշունչը։ Վերջի օրերում ինչ պիտի լինեն, մեծ դժվարություններ պիտի լինեն, հալածանքներ պիտի լինեն, նեղություններ պիտի լինեն եւ մենք բոլորս անցնելու ենք դրա միջով։ Իսկ այսօր դրա շուրջ պիտի մտածենք, որ հանկարծ չլինի մեր տունը, մեր հոգևոր կյանքը պարտություն կրի սիրելներ։ Եվ դրա համար Պողոս առաքյալը ինքը խոսում է դրա շուրջ, երբ որ կարդում ենք առաջի Կորինթացիներից 3-րդ գլուխ 10-րդ խոսքից եմ ուզում կարդամ, այսպես է գրված. Աստծո շնորհքին չափով, որ ինձի տրվեցավ, իմաստուն ճարտարապետի պես հիմ դրի, բայց նրա վրա շինողը ուրիշն է, միայն թե ամեն մեկը թող զգուշանա, թե ինչպես կշինե, վասնզի մեկն ալ ուրիշ հիմ չի կարա դնել դրածեն զատ, որ է Հիսուս Քրիստոս։ Եթե մեկ այդ հիմյան վրա գործածելու լավ, ոսկի արծաթ, պատվական քարեր, խոտ, փայտ, եղեք, ամեն մեկի գործը հայտնի պիտի լինի, քանզի օրը Երևան պիտի հանե, վասի կրակով պիտի այրվե, եւ ամեն մեկին գործը ինչ տեսակը լարա կրակը պիտի փորձե, եթե մեկի շինված գործը մնա, ինքը վնաս, եթե մեկի շինած գործը մնա, ինքը վարձք պիտի առնե, եւ եթե մեկի շինած գործը այրվե, ինքը վնաս պիտի քաշե։ Աստված չի ուզում, որ որևէ մեկս վնաս քաշենք։ Աստված չի ուզում, որ որևէ միանձնավորություն ճանապարհի կեսին մնա։ Աստված չի ուզում, որ մեկը հավատքից տկարանա եւ թուլանա։ Աստված ուզում է, որպեսզի մենք հասնենք դեպի փրկություն, հասնենք դեպի հավիտենական կյանքին։ Եվ դրա համար առաքյալը զգուշացնում է, որ ամեն մեկը պիտի զգուշանա, ինչին պիտի զգուշանա։ Ուրիշի կյանքին պիտի զգուշանա, իր սրտի չերևացող կողմը պիտի տեսնի։ Այդ սրտի ներսը պիտի տեսնի, որ իմ սիրտը ամբողջովին ես տվել եմ Քրիստոսին։ Գիտեք, կիսատ պրատ հավատացյալ չեն կարա լինի։ Մի քիչ աշխարհից, մի քիչ էլ մարմնից, մի քիչ աշխարհային գործեր անենք, մի քիչ ընդեղից եղնենք, մի քիչ հոգևոր լինենք, այդպես չի կարա լինի սելներ։ Գալու է ժամանակը, որ այո այդ կրակը փորձելու է եւ իրական այն վիճակը բոլորից վիճակը հայտ է գալու։ Եվ դրա համար Աստվածաշունչն ասում է. զգուշացեք եւ ինչ արեք, փորձեք ձեր անձերը։ Փորձենք մեր վիճակը, քննենք մեր ներսը, նայենք այդ չերևացող կողմը սելներ, որովհետև Աստված սա ուզում է մեր կյանքի մեջ։ Գիտեք, երբ որ Նոյը տապանը կառուցում էր, Տերը հրահանգել էր, տվել էր ամեն չափսերը, ամեն բաները, սա հիմքն էր Նոյի համար, ինքը իր խելքով չէր կառուցում։ Իր խելքով, իր գիտակցությամբ, իր մարդկային ձևերով չէր, որ ինքը անում էր, հապա իր համար ամենակարևոր հիմքը Աստծո խոսքն էր եւ անում էր այնպես, ինչպես որ ուզում էր Աստված։ Գիտեք, երբ որ Տերը պատվիրեց, որ տապանը պիտի ինչ անես, զութես ներսից եւ դրսից, ներսից ու դրսից, այդ գործը կատարվում է ներսից ու դրսից։ Հիմա եթե ասենք թե դրսից զութել է եւ ասի հալավ ինչ կարեւոր է, ներսով է տենամ։ Շատերս այդպես ենք, չէ՞ ասում։ Ներսով է տենամ։ Այնքան բաներ կա, հավ չի անում, մենք մեզ համոզում ենք, մեզ սվաղում ենք, մեզ սարկում ենք, ով չարավ որ, կամ չգիտեմ ինչքան բաներ կա, այդ ներսն էլ չզութենք, ինչ պիտի լինի որ, կարևորը դուրսը լավ զութած է, կարևորը մարդիկ լավ տեսնում են իմ նախանձավորությունը, վազում եմ, աշխատում եմ, անում եմ ինչ-որ բաների մեջ, հավաքույթներից չեմ գնում, բայց ներսը, ինչ կարևոր է, թող էլ չլինի, թող էլ չանեմ, սելներ, ոչ, դա քո համար է։ Ներսը քո ամենակարևոր տեղն է, որ Աստված ուզում է այնտեղ մաքրի, սրբի եւ ինքն այնտեղ բնակվելու, եւ ինքն այնտեղ երևալու, եւ ինքն այնտեղ փառավորվելու։ Դրա համար Տերը մի նպատակ ունի մեր կյանքի մեջ սիրելիներ, որպեսզի մեր ներսը դարձնի իր ուզածի պես։ Հիշում եք Սերմ Նացանի առակի մեջ, Սերմը երբ որ ցանեց, մի քանիս ուր ընկան։ Հիշում եք, ընկան ապարաժի վրա,
ապարաժի վրա, այդ ապարաժի վրա սերմը երբեք արսյունք չի տալու, նարմատ չի ունենում այնտեղ, ապարաժի վրա է անգել։ Շատերի սիրտը այդ ապարաժ վիճակն է, չի ուզում կոտրվի Աստծո առաջ, չի ուզում խոնարհվի Աստծո առաջ, բաներ կա իր համար, ուզում է ինքը դեռ պահի իր սրտի մեջ, բայց սիրելիներ, Աստված մեզ տանելու է նրանց, ովքեր որ Աստված սիրում է եւ նպատակ ունի այո նրանց կյանքի մեջ, նրանց տանելու է դեպի կոտրելու, դեպի այն ճանապարհը, որտեղ փշրվեն այդ ապարաժները, որպեսզի Աստծո խոսքը ինչ լինի, պտուղ տա, որ ինքը փառավորվի սիրելիներ։ Սա Աստված ուզում է մեր կյանքի մեջ եւ երբ որ մենք կարդում ենք Սուրբ գրքի մեջ, տեսնում ենք Եփեսացիս 3-րդ գլուխ 17 համարից մինչև 19 համարը խոսում է դրա մասին սիրելիներ, որ մենք պիտի արմատանանք ոչ թե աշխարհի մեջ, աշխարհասիրության մեջ, մեր փառքի մեջ, հապա Քրիստոսի մեջ պիտի արմատանանք։ Եվ շարունակում եւ այսպես է գրված. Վասի Քրիստոս հավատքով ձեր սրտերի մեջ բնակվի եւ դուք սիրով արմատանաք եւ հաստատվեք։ Ինչի վրա պիտի լինի մեր արմատները։ Քրիստոսի վրա պիտի լինի, իր խոսքի վրա պիտի լինի։ Եվ երբ որ Երեմիայի մարգարության մեջ են կարդում 17-րդ գլխի մեջ 7-րդ համարում մեջ տեսեք ինչ է գրված։ Երեմիա մարգարություն 17-րդ գլուխ 7-րդ համարի մեջ գրված է օրհնյալ լայն մարդը, որ Տիրոջը կապավինի, որի հույսը Տերն է, փառք Տիրոջը։ Հույսը չի դրա իր ունեցվածքի վրա, իր մարդկային հեղինակության վրա, իր սիրտը կոտրվել, ապշրվել է իր սիրտը, եւ իր սիրտը, իր ներսը, իր օգու աշխարհը միայն հույսը դրել է Քրիստոսի վրա։ Եվ այդպիսի մարդու համար տեսեք ինչ ասում Աստվածաշունչը շարունակության մեջ. անիկա ջուրի ճամփաներում տնկված ծառի պես պիտի լա, որի արմատը գետի կովը երկարացրեց, տաքության գալը պիտի չզգա, հապա անոր տերևը կանաչ պիտի լա, երաշտության ատենը նեղություն պիտի չքաշե, փառք Տիրոջը։ Այո, պիտի գան, այդ երաշտությունը պիտի գա, նեղությունները պիտի գան, այդ չորայինը պիտի լինի։ Այո, պիտի լինեն այդ դժվարությունները, բայց այն անձնավորությունը, որ իր հույսը դրել է Տիրոջ վրա եւ իր արմատները հաստատել է Քրիստոսի վրա, իր հիմքը Քրիստոսն է, այդ անձնավորությունը պիտի չզգա, այդ արտաքին երևույթների, այդ ծանրությունները պիտի չզգա, որովհետեւ իրան կերակրողը, իրան լեցնողը Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է։ Իր անունը փառավորվի սիրելիներ։ Եվ Հովհաննես Ավետարանի 15-րդ գլուխ 5-րդ խոսքի մեջ հետևյալն է ասում սիրելիներ. հավատքի կյանքի մեջ կա մի կարևոր եւ պարզ ճշմարտություն, որ մենք պիտի ճանաչենք։ Եվ Սուրբ Հոգին այս աշխատանքն է տանում մեզ հետ։ Սիրելիներ, տեսեք ինչ է գրված 15:5-ում Հովհաննես Ավետարան. Ես որդն եմ եւ դուք ճյուղերը, նա որին վրաս է ու ես անոր վրա, անիկա շատ պտուղ պիտի բերե, վասնզի առանց ինձ բան մը ընել չեք կրնա։ Գիտեք սիրելիներ, ճյուղի կյանքը, ճյուղից շատ բան չի պահանջվում։ Գիտեք ճյուղից ինչ է պահանջվում, մի բան, շատ կարևոր մի բան, որ ճյուղը հասկանա, որ ինքը իրանով պտուղ չի կարա տա։ Ինքը իրանից ոչինչ չի ներկայացնում, որովհետև իր փառքը չի, որ ինքը պտուղ է տվել, որ ինքը կանաչել է։ Այդ կարևորագույն փառքը այդ արմատներինն է, որ այդ կենսայութը հասցրել է այդ ճյուղին։ Ճյուղը պիտի հասկանա, որ ինքը ոչինչ է, որ եթե ինքը կտրվի ցողունից, ինքը ընդհանրապես վարկյանների հրոպեների ընթացքում իր ամբողջ փառքը, իր ամբողջ ուրախությունը ինչ է լինելու, կորչելու է։ Այդ ճյուղի կյանքի մեջ մի կարևորագույն բան կա, պիտի հասկանա, որ իր ամբողջ կյանքի կախվածությունը ում վրա է, արմատների վրա է։ Եվ ինքը պիտի չդադարի կախված լինել այդ արմատներից գիշեր ու ցերեկ։ Ասի Տեր, ես քո կարիքը ունեմ։ Տեր, ես ուզում եմ քեզ հանդիպել։ Տեր, ես ուզում եմ քո մեջ գտնվեմ եւ դու իմ մեջ գտնվես։ Տեր, ես ուզում եմ ձուլվել, ես ուզում եմ իմ այդ քարացած, այդ սիրտը, այդ չգիտեմ վիճակները, որոնք կա, ամենը փշրվեն, եւ ես ուզում եմ այդ կյանքի ուրախությունը դու բերես իմ մեջ։ Սա է ճյուղի կյանքը սիրելիներ, եւ թող Սուրբ Հոգին օգնի, որպեսզի մեր ներսը
նորոգվի մեր ներսը մաքրվի սիրելիներ։ Սա Տիրոջը գործն է, որ պիտի շարունակվի մեր կյանքի մեջ։ Եթե կան վիճակներ, որ քանդված են պարիսպները, եթե կան վիճակներ, որ մեր ներսը տկարացել է, եթե կան ծանրություններ, վիճակներ, սիրելիներ, մենք դա պիտի բերենք Տիրոջ առաջ։ Եվ միտեղ եմ ուզում հիշեցնեմ, շատ կարճ ժևաղոտ կանենք սիրելիներ, այսօր առավոտ կարդում եմ եւ շատ խորը կպավ սրտիս մեջ, գիտեք, երբ որ Հոբի պատմության մեջ կարդում ենք հենց առաջի գլուխ, երբ որ Աստծո որդիները գնացին կանգնին Աստծո առաջ, Սատանան է գնաց կանգնեց։ Գիտեք, եւ Սատանան եւ Աստված մի հատ հարց տվեց Սատանային, ասավ դու տեսար իմ Հոբ ծառային, դու տեսար նրան, ինչ եք կարծում, ինչի համար էր Սատանան պտտվում է երկրի երեսին։ Այո, ման էր գալի մեկին, որը պատրաստի հող կունենար Սատանան ընդեղ մտնելու համար։ Եվ քանի անգամներ փորձած կլիներ Սատանան մտնել Հոբի կյանքի մեջ, նրա ընտանիքի մեջ, քանի անգամներ քայլեր առած կլեր նրան գցելու, նրա մեջ վիճակներ բերելու, բայց երբ որ հարցրեց Տեր, ասավ տեսար, ասավ դու նրան ցանկապատել ես, նրա ունեցվածքը, նրա տունը ամեն ինչ դու ցանկով պատել ես, այսինքն փորձել է քայլեր անի, բայց չի կարողացել, ինչի, որովհետև ցանկապատված է։ Եվ դրանից առաջ, երբ որ կարդում ենք, Տերը վկայություն է տալու Հոբի մասին, ասում է դու իմ Հոբ ծառային տեսար, որը կատարյալ, աստվածավախ եւ չարությունից հետ քաշվող մարդ է։ Եվ դրանից հետո, երբ որ կարդում ենք, Հոբը մի կարևոր բան էր կատարում իր կյանքի մեջ։ Այ մենք աղոթքի մեջ դա պիտի կատարենք մեր սրտի մեջ։ Հոբը նաև զոհ էր անում։ Նաև զոհ էր անում։ Երբ որ իրանց որդիները հավաքվում էին, խնջույք էին անում, Հոբը գիտեք ինչ էր անում։ Ամեն մեկի անունով զոհ էր անում։ Ասում էր՝ միգուցե իմ որդիներս ինչ են արել իրանց սրտի մեջ։ Այո, սրտի մեջ, ինչ որ մի բանի մեջ Աստծուն նեղացել են։ Իրանց սրտի մեջ Աստծուն հայոյել են։ Ինչ որ իրանց սրտի մեջ մի բան կա, որ Աստծուն անհաճելի է, եւ ինչ էր անում, զոհ էր անում նրանց համար։ Սիրելիներ, եթե այդ ցուլերի այրյունը կարող էր ցանկապատել Հոբին, Հոբի տունը, Հոբի ունեցվածքը, ինչ եք կարծում, եթե մենք այս աղոթքի մեջ մեր սրտերի մեջ խոստովանենք, ասենք Տեր, եթե ինչ որ բան կա, որ ես նեղացրել եմ ու ճիշտ չեմ եղել քո առաջ, ինչ որ մի բան իմ սրտի մեջ է չերևացող կողմի մեջ, նեղված եմ, վիրավորված եմ, դրել եմ, վերցրել եմ, դատել եմ, եթե ինչ որ բան կա իմ սրտիս մեջ, եթե նոխազների այրյունը ցանկապատել էր Հոբին ու իր տունը, բառավել ևս Հիսուս Քրիստոսի զորավոր այրյունը մաքրելու այսօր մեզ ամեն մեղքերից, ամեն տկարություններից, ամեն քանդված պարիսպներից, ամեն տկարությունները, ամեն հուսահատությունները, ամեն ծանրությունները, ամեն ցավերը Հիսուսի այրյան զորության մեջ պիտի քանդվեն։ Դրա համար պիտի գանք իր առաջ անկեղծորեն, ամբողջ սրտով, մեր սիրտը քննելով, խոստովանվելով եւ խնդրենք, որպեսզի Աստված նորոգի եւ կառուցի մեզ, որ հասնենք հավիտենական կյանքին, կանգնենք աղոթքի Տիրոջ առաջ։